Բարև, 2022-ը թակեց մեր դռները։ Արդյոք մենք գրկաբաց ընդունեցինք նոր տարին, որովհետև մեր կյանքը, երկիրը, ընտանիքը, տունը, առհասարակ մեր կյանքը անցնում է հոգեկան փորձառությունների տարբեր փուլերով։ Այսօր զրուցակցելու եմ հոգեբան Նարինե Պետրոսյանին։ Բարև ձեզ, Նարինե։ Բարև ձեզ։ Շնորհավոր տոներ։ Շնորհակալ եմ փոխադարձաբար։ Շնորհակալություն, եւ հենց խոսենք այդ մասին։ Սկսեց նոր տարին, մեկնարկեց, ինչպես համադրել իրականությունը եւ նոր տարվա սպասելիքները, վտանգները գուցե եւ առհասարակ նորոգվելու այդ զգացողությունը։ Ցանկացած նոր պետք է գրկաբաց ընդունել, անկախ նրանից ինչպեսի հոգեվիճակում ենք, ինչպեսի կորուստներ ենք տարել, ինչպեսի ծանր հոգեկան ապրումներ, կյանքը շարունակվում է եւ հանուն գալիքի, հանուն հետագայի, հանուն ապագայի յուրաքանչյուրը պետք է ստանձնի իր վրա պատասխանատվություն, առաջ մղվելու, առաջ գնալու եւ ամենակարևորը ոչ միայն այսպես սպասելով, թե ինչ է լինելու, հա, ինչ է սպասում, այլ ինքը ինչ կարող է անել լավը փոխելու համար։ Մենք ունենք խնդիր չհամախմբված լինելու։ Սա է ամբողջ խնդիր, այստեղից են գալիս մեր ազգային բոլոր չարիքները։ Վերջապես պետք է հասկանալ, որ տարիներ շարունակ մենք միշտ առերեսում ենք այդ խնդրի հետ։ Եվ այսօր գալիք սերնդի համար յուրաքանչյուր կին, յուրաքանչյուր մայր պետք է հասկանա փոքրուց երեխաներին սովորեցնել համախմբված լինել։ Մեծ մոտ անհատականությունը շատ-շատ է, այսինքն յուրաքանչյուրը փորձում է իր երեխային տարանջատել, բնականաբար, հա, համարելով ամենալավը, բայց թույլ չտալով, որպեսզի այդ ամենալավը նաև համաձուլված լինի, համաձուլվածքի մեջ իրենք իրենց կան լավագույնը։ Խնդիրը այստեղ է գալիս, եւ յուրաքանչյուր նոր տարվա սկզբի մեջ յուրաքանչյուրս պետք է հասկանանք, իսկ մենք ինչ նոր բան կարող ենք անել, որը կարող է ծառայել ապագայի պայծառ լինելուն, ավելի վառ գույներ լինելուն։ Ցավոք մենք ունենք վատ առանձնահատկություն երկարատև սկալու, զոհի կարգավիճակում լինելու, ողբալու, ինչևէ, իրականությունից չեմ ուզում շեղվենք, բայց դա թույլ չի տալիս, որ այդպես չենք կարող հաղթահարել, հա, այսպես ասեմ, դա թույլ չի տալիս, որպեսզի մենք մտածենք, դա մենք տանջված ազգ ենք, մենք պատերազմ տեսած ազգ ենք, ունենք կորուստներ եւ պետք է տարիներ շարունակ այդ նույն հոգեվիճակով գնալ առաջ, այդպեսով մենք անընդհատ նույն փակուղի մեջ ենք, այո, հայտնվելու, եւ պետք է կարողանան դուրս գալ այդտեղից, դուրս գալ առաջնը փոխելով մեր մտածելակերպը։ Որ օրով սկսեցինք մտածելակերպը փոխել, որ օր հասկանալ, որ մեզանից է գալիս, մեզանից յուրաքանչյուրից։ Երկրի ղեկավարությունը մեզանից յուրաքանչյուրից մեկն է։ Այսօր մեկ ուրիշն է, հետո լինելու է մեկ ուրիշը, բայց մենք ենք։ Տարբերություն չկա, երբ որ կսկսենք մեր մտածելակերպը փոխել, մեր մեզ վրա աշխատել, մեր գալիք սերունդը ճիշտ դաստիարակել, այդ ժամանակ կսկսի փոխվել ամեն ինչ ալուղությամբ։ Գիտեք, նոր տարվա նկարահանումների շրջանակներում տեղահանված շատ փոքրիկների հետ հանդիպեցի եւ ակամայից տեսա իմ մանկության հետևանքները եւ հատկապես ծանր նայել այն աչքերին այն ընտանիքներում, որտեղ կան կորուստներ։ Տեղահանությունը լրջագույն խնդիր է, բայց նաեւ սրան գումարվում է հարազատի կորուստը, եւ ամեն ջան գործադրեցին, բայց երեխաները դեռևս չեն ցանկանում ժպտալ, կամ դժվար է երեխաներին տեղափոխել, փոխադրել այլ իրականություն։ Առհասարակ, ես հիմա վերլուծելով այն պատերազմները, որոնց միջով անցել ենք, հնարավոր է հաղթահարել պատերազմի տրավման։ Սկսենք կորուստի հոգեբանությունից։ Գիտեք, սարսափելի բան է կորուստը, մարդկային կորուստը, հետո նոր անցնենք նյութական արժեքների, հայրենիքին եւ այլն։ Բայց մենք պետք է հասկանանք ամեն կերպ պահպանել հայրենիքը, չէ՞ որ մենք տարիներ շարունակ այնպիսի փորձություններով անցած եւ մնայուն արժեքներով կանգուն մնացած ազգ ենք, որ սրա մասին պետք չի մոռանալ։ Մեր կրոնը թույլ է տալիս ավելի ամուր լինել եւ ավելի հավատքով գնալ առաջ։ Հավատք ոչ թե միայն նրա համար, որ ուր էր Աստված, եթե Աստված լիներ, ապա մենք չենք ունենա այնինչ ունենք, սա շատ սխալ մոտեցում է, եւ խնդիրը թերևս այստեղ է, որ շատ ենք հեռանում մեր հավատքից։ Մենք պետք է հիշենք, որ մենք ունենք կյանք, որը հավիտենական կյանք է, եւ մեր բոլոր հերոսները հավիտենական կյանքում են։ Այս գիտակցումը թույլ է տալիս ավելի ուժեղ լինելու եւ ավելի
այսպես ասած պատվաբեր գնալու դեպի առաջ, բայց այսօր այդ տղաների կիսաթողնվածը յուրաքանչյուրի սպարտականություն է տանել դեպի առաջ։ Նույն տեղահանվածների համար շատ դժվար է, իհարկե, բայց մենք շատ նմանատիպ իրավիճակներ ենք հաղթահարել այսօր կփրկի համախմբված լինելը։ Համախմբվենք, օգնենք այն մարդկանց, որոնք որ չունեն հասարակական կենցաղային պայմաններ։ Ես շատ-շատ ծրագրեր գիտեմ, որ նորից էլի համախմբվում են, օգնում է, սա ինձ համար ամենաամենան է, որովհետև եթե յուրաքանչյուրն ասի, դե ես ինչ կարող եմ անել, պետք է հասկանա իր մասնագիտության մեջ ինչ կարող է անել, որովհետև ցանկացածի օգնություն իր մասնագիտական կարողություններն են։ Պարտադիր չի դրա համար մարդը մտածի, ես ֆինանսական աջակցություն չունեմ, իսկ միգուցե դու այնպեսի աշխատանք ունես, որի համար պետք է այդ մարդը վճարես, դա իր համար արդեն ֆինանսական աջակցություն է։ Եվ ցանկացած այն ընտանիք, որը ունի մեծ կորուստ, պետք է լինել այդ մայրերի կողքին, պետք է իրենց սատարել ամեն ինչով, պետք է գնահատված իրենց կան, որովհետև մեզանից յուրաքանչյուրը, եթե այսօր կա եւ շարունակում է ապրել, դա իրենց բալիկների չլինելու հետևանքով է։ Այ իրենց կյանքի գնով մենք ունենք կյանք։ Չի կարելի այդ մարդկանց մոռանալ, չի կարելի այդ մարդկանց անտեսել, չի կարելի համարել, դե պատերազմը ավարտվեց, ոչինչ չունենք անելու, եւ նաեւ չմոռանալ կենթանիներին, որովհետեւ այսօր շատ դժվար մի իրականության հետ եմ ես առնչվում աշխատանքային, հա, փուլում, երբ որ զինվորներս, որոնք բարեբախտաբար կենթանի են մնացել, իրենք մի տեսակ անտեսված են, այսօր իրենք ունեն աշխատանքի խնդիր, այսօր իրենք ունեն, չգիտեմ, հացի խնդիր, չի կարելի այդպես լինել։ Մի տեսակ մեկուսացման խնդիր էլ կա, որովհետև եթե առաջին ազատագրական պատերազմն եմ հիշում, մեր հարևաններին կամ հարազատներին, ովքեր մասնակցել են, այդ չգնահատված լինելը տարիներով խորանում է, որտեղ բազմաշերտ խնդիրներ այնքան շատ են, սոցիալական խնդիրները, առաջնահերթությունները այնքան տարբեր է լինում, որ իրենց հերթը չի հասնում։ Գիտեք, խնդիրը որտեղ է, որ եթե մարդը չունի այսպես անդամալուծություն, խեղված մարմին, սենց ասենք, եթե մարդը, այսինքն, ոտքերով է, ձեռքերով է եւ չունի այնպիսի մի բան, որ առաջնային անհրաժեշտությունը վերականգնելու, այդ մարդիկ այսօր անտեսված են, ես դա վստահաբար կարող եմ ասել, բայց մենք չենք կարող մոռանալ, որ երբ որ մարդը լինում է չգնահատված եւ անտեսված, դա հետագայում վերածվում է սարսափելի մեծ ագրեսիայի, ինտեգրման հասարակության մեջ, եւ մենք այդ ժամանակ ունենում ենք շատ լուրջ հոգեբանական խնդիրներով անձինք, որոնց այդտենց տարիներ շարունակ նորից սկսում ենք առերեսվել։ Այ պատկերացրեք, որ այդ մարդիկ մեծանալով կարող են հայտնվել ինչ-որ իշխանական տարբեր այցյաններում եւ սկսել նորից վրեժխնդրություն, ինչի մասին է խոսքը, որպեսզի մենք վաղը չլինենք այն իրավիճակում, որը ունենք այսօր, այսօր այդ մարդկանց պետք է գնահատել հավուր պատճաճի դեպքում։ Որ օղակում պիտի սկսել աշխատանքը, հանրային ոլորտում պետք է սկսել, գիտեք ինչ, սոցիալական, այսօր մի շատ դժվար պահ կա, երբ որ փորձում ես զինվորին օգնել, ստացվում այդպես, զինվորը պաշտպանության նախարարությանն է, բանակինն է, չգիտեմ, սոցիալնախարարությանն է, չեմ կարողանում հասկանալ դա ում ծառայության տերույթում է գտնվում, բայց ամենաառաջնայինը դա մարդկային ցանկացած մեզանից յուրաքանչյուրի պարտականությունն է, որովհետև ես չեմ կարող այսօր ասել, գիտեք, զինվոր, դե գնացեք դիմեք համապատասխան մարմիններին, սպասեք տարիներով երբ է ձեր հերթը գալու, որպեսզի ձեզ տեսնեն եւ գնահատեն, բայց եթե ցանկացած մարդ իր ոլորտում, որտեղ այդ մարդիկ դիմում են բժշկական միջամտությունների, տարբեր թեկուզ ընկերական, յուրաքանչյուրը սատար լինեն այդ մարդկանց օգնելու, աշխատանքի տեղավորելով, պետք է տանել գումար, տալ մեկ անգամ, հետո մտածել, որ դե օգնեցին, պետք է միջոցներ ձեռնարկել իրենք իրենց գումարը վաստակելու, հարգանք ունենալու։ Աներ Նարինե, այն պարագային, երբ ամբողջ հասարակությունը տրավմատիզացիայի մեջ է, մենք տրավմայի մեջ ենք եւ 1 տարի անցել, գիտեք, խնդիրը ներանում է, մենք ազգովի սիրում ենք զոհի կարգավիճակում լինելը, դա մեզ համար պաշտպանական մեխանիզմ է, մենք տրավմայի մեջ ենք, մենք սկի մեջ ենք, մենք սիրտ չունենք, ցանկություն չունենք բոլորս եւ վերջ, դրանով հարցեր չեն լուծվում, չէ՞ որ մենք խոսում ենք մեր ազգային հոգու ուժից, կարողությունից, որ մենք թասիբով ենք, ուժեղ ենք, իսկ որտեղ մնաց այդ ուժն ու թասիբը, միայն այն ժամանակ, երբ որ մենք չունենք տրավմաներ, ոչ, երբ որ երկիրը վնասված է, պետք է ժամանակ ոտքի կանգնել, այսօր երկիրը վնասված է, ոչ թե պետք է թողել, լքել եւ գնալ, երբ որ երկիրը կնորոգվի, նոր հետ վերադառնալ, այլ բոլորը, այո, վնասվածներով ոտքի կանգնել։ Չի կարելի ասել, որ մենք տրավմայի մեջ ենք, ուրեմն ոչինչ չունենք անելու, ազգովի տրավմայի մեջ ենք, եւ
Եվ խնդիրը նրանում է, որ այո, եւ խնդիրը նրանում է, որ այսօր մեր պետականությունը տրավմայի մեջ է, այսինքն վնասված է մեր ազգային պատկանելությունը, վնասված է նորից վտանգի մեջ է, պետք է կարողանանք յուրաքանչյուրից անկախ մեր հոգեկան ցավից ոտքի կանգնելու։ Այսօր չենք կարող մենք մտածել, որ դե կորուստ ունենք, տարածքային կորուստ ունենք, հսկայական ընտիր տղաների կորուստ ունենք, բայց մեզանից յուրաքանչյուրից պարտականություն է ոտքի կանգնել եւ անել այն, ինչը որ միջև հիմա չի արվել։ Եվ չի կարելի անդադ ասել, դե ես պատ եմ տկար եմ դրա համար ի վիճակի չեմ անել, ուրեմն սպասենք հաջորդ պատերազմների։ Նարինե, իսկ զինվորները ինչպես են գալիս ընթերցի, դա լրջագույն հարց ու խնդիր է, գործի մասնագիտության վերումով անգամ հարցազրույցների ժամանակ շատ նրբանկատ ենք եւ հասկանում ենք, եթե աչքերը պատրաստ են խոսելու։ Դուք պատերազմի օրերին եւ այսօր էլ շարունակում եք անշահախնդիր ձեր մասնագիտական ծառայությունը մատուցել հարյուրավոր զինվորների, ինչի համար շնորհակալություն բոլորի անունից, եւ Արցախի իշխանություններն էլ գնահատել են ձեր ավանդը, ներդրումը, երախտագիտություն մեդալով եք պարգևատրվել։ Ինչ է այս երախտագիտությունը ձեզ համար։ Անկեղծ ասած, շատ զարմացա, երբ որ իմացա պարգևատրման մասին, եւ իմ առաջի հարցը հենց դա է, որ ինչի համար։ Ինչպես Զանգարեցին ինձ, ասացին, որ պետք է մոտենամ Արցախի հանրապետության գրասենյակ, այնտեղ ինձ սպասում են, չասեցին, հա, ինչի համար։ Ես իրով համաձայնվեցի, մենք պայմանավորվեցինք օր, եւ այդ օրը, երբ որ մոտեցա եւ ինձ ասացին, ինչի համար են գա, ինչի՞ անկեղծ ասած շատ անակնկալ էր եւ զարմանալի, որտեղ առաջի հարցս եղավ, իսկ ինչի համար, որովհետև ես չեմ արել եւ անում մի բան, որը սպասում եմ, որ պետք է գնահատեմ, որովհետև դա իմ պարտքն է, իմ զինվորին, իմ Արցախին, իմ հայրենիքին, իմ Հայաստանի Հանրապետությանը, ու կարծում եմ, որ յուրաքանչյուրս պետք է հենց այդպես մտածենք։ Ինչ վերաբերվում է զինվորներին, ինձ համար աշխարհի ամենամեծ շնորհակալությունը եւ երախտագիտությունը դա իմ զինվորի աչքերի փայլն է վերականգնված։ Ես վստահաբար կարող եմ ասել, իմ տղաները պաշտպանված եւ պահպանված հոգեվիճակում են, որովհետեւ իրենք կարող են դրա մասին փաստել, ես իրենց ասել եմ, որ ես ձեզ հետ աշխատում եմ եւ դուք ինձ մոտ ունեք ամբողջ կյանքի աբոնեմենտ, այսպես ասած հումորով, որ իմ տղաները, ես իրենց կօգնեմ մինչեւ իմ կյանքի վերջ, իրենք անշահախնդիր կարող են ինձ մոտ ստանալ հոգեբանական աջակցություն, բոլոր այն զինվորները, որոնք մասնակից են եղել այս պատերազմին, անշահախնդիր եւ կապ չունի տարածքային որտեղից են, ինչ կարգավիճակով են ծառայել, բարձրաստիճան են եղել, շարքային թե ուղակի կամավոր։ Ինչ վերաբերում է տղաներիս անկեղծությանը, գիտեք, ցանկացած մարդու չպետք է տեսնել, որ դու ինչ որ լավություն ես անում իրենց կամ փորձում ես իրենք ինչ մեղք են, փորձում ես իրենց օգնել, այլ ընդհակառակը զինվորիս հետ կապված ես միշտ իրենց ասում եմ, այ դուք գումար չեք վճարում, որովհետև դա իմ շնորհակալությունն է ձեզ, ես իմ աշխատանքով ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, որ ձեր լինելու համար, որ դուք կաք, որ դուք հայտնվել եք այնտեղ, ես այսօր կամ այդ դրա համար ես շնորհակալ եմ ձեզ եւ իմ ամբողջ կյանքում եմ շնորհակալ ձեզ։ Եվ չեմ կարծում, որ նման վերաբերմունքի դեպքում որևէ զինվոր փորձի անվստահություն ունենալ եւ չկարողանա տալ այն, ինչը որ սպասում ես դու եւ սպասում են նա, անկեղծությունը դա հոգու մտերմություն է։ Իսկ իմ զինվորների բոլորի հետ մենք ունենք հոգու մտերմություն։ Կարծում եմ դուք այդ պահին նաև շատ երջանիկ եք, որովհետև գիտեք, տղաներս անկախ տարիքից ես իրենց այդպես եմ ասում, այսպես ամսի 27-ին մեզ մոտ կլինկայում ասած տնօրինությունը, որ պատրաստվենք ընդունելու զինվորներին, եւ մենք բոլորս միահամուր համախմբեցինք բոլոր բժիշկները, բոլորը, եւ հոսպիտալի էր վերածվել երկու հարկ կլինիկայի, եւ մենք միանգամից նախաձեռնեցինք, ով ինչ պետք է անի, որպեսզի կարողանանք օգնել, եւ դա եղավ շարունակական ամիսներ, մենք ամիսներով տուն չեն գնացել, մնացել են կլինիկայում, որովհետև զինվորներին մեկ ժամ չէր, որ աշխատանք էր պետք, պետք էր 24 ժամ իրենց կողքին լինել եւ ասել, որ դուք մենակ չեք, մենք ձեր կողքին ենք ամեն ինչով, ցանկացած հարցում, որովհետև
այն հոգեվիճակը եւ այն ապրումները, որ ունեցել ենք մենք, մի պահ նույնիսկ երբ վերհիշում եմ, ինձ թվում է, որ իրականություն չի եղել։ Իսկ մենք ինչպես կարողացանք հաղթահարել, մենք դարձել ենք մեկ ընտանիք։ Տարբերություն չկար գիշերվա որ ժամներ կամ առավոտյան, իրենք գիտեն, որ ես անընդհատ շրջում եմ միջանցքներով, հիվանդասենյակներով, եթե լույս էր վառվում, անպայման պետք է ներս մտնի ու հասկանայի խնդիրն ինչումն է կամ ինչն է խանգարում չքնելու համար։ Ու այսպես ամեսներով տղաները գիտեն, որ նույնիսկ դուրս գրումից հետո շարունակական մինչև այսօր մենք աշխատում ենք միասին, ես իրենց օգնում եմ ցանկացած այն հարցում, որտեղ որ նրան գիտեմ, որ ես կարող եմ իրենց օգտակար լինել։ Եվ ինձ համար, գիտեք, ցանկացած պատերազմի մասնակից վերաբերվում եմ որպես իմ ընտանիքի անդամի։ Դերևս այստեղ է գալիս այդ կարեկցանքը, սրտացավությունը, եւ ես իրենց մեջ զոր չեմ տեսնում։ Ես իրենց ընդհակառակ, իրենք իմ հերոսներն են։ Ես շատ բարձրաձայնեցի այդ մասին, որ պետությունը տա բոլոր մասնակից զինվորներին արիության, հա, ինչ որ մեդալ, որովհետեւ այն զինվորը, որը որ հնարավորություն ունեցել էր գնալ եւ ինչ որ մարտական գործողություններ անել, որի համար պարգեւատրվել էր շքանշանով, իսկ այն զինվորը, որը որ չէր հասցրել գնալ դիրքել, հա, որտեւ իրենց տրակացրել էին ճանապարհին եւ ինքը տենց կես մարդ դարձած հայտնվել էր այստեղ եւ իրեն ուշադրության չեն դարձնում, սա ինձ համար անարդար մոտեցում էր, որովհետեւ ես շատ-շատ անգամ սոցիալական կայքերով բարձրաձայնում էի, որ բոլոր մասնակից տղաներին տվեք արիության համար մեդալներ, բոլորին անխտիր, որովհետև այստեղ այդ պատվոգրերը, պատվոմեդալները շատ տեղին էին, շատ։ Իրենք բոլորը, չեք պատկերացնի, 18 տարեկան տղաների մեջ այնքան արիության, այնքան պատասխանատվության, այդքան ոչ մի գրամ վախ ես չեմ տեսել իրենց աչքերում։ Չեմ կարող ասել հիասթափության մասին, որը եղավ պատերազմի ավարտից հետո, այսպես ասված, որովհետև իրենց մոտ մի տեսակ ֆրուստրատիվ վիճակ էր, երբ որ մարդը գնում էր երազանքի նպատակի հետևից ու հանկարծակի անսպասելի ինչ-որ շրջադարձ է տեղի ունենում, այլ հոգեբաների աշխատանք այստեղ էր միանում, որովհետև ցանկացած ֆրուստրատիվ վիճակում գտնվող անձը ինքը արդեն ունի հոգեբանական մեծ տրավմա, կապ չունի ինքը ունի ֆիզիկական վնասված թե ոչ։ Դրա համար չի կարելի ասել, որ եթե այս տղան չի կորցրել պատերազմի ժամանակ իր ձեռքերը, ոտքերը, չունի հոգեբանական խնդիր ընդհակառակը։ Նարինե, իսկ առհասարակ երբ դիմել մասնագետի, մենք այս 1 տարին, որ անցավ հետ պատերազմյան, իհարկե ծրագրեր են գործում Արցախում, այստեղ հոգեբաների աջակցության ծրագրեր, բայց ակամայից նաև, ինչպես ասում ենք, մենք ինքնակազմակերպվելու այդ ելման կետերը ունենք եւ ակամայից առաջ ենք մղվում, բայց հասկանում ենք շատ հաճախ, որ կա այդ կարիքը, մասնագետին դիմելու կարիքը, ինչու դիմել հոգեբանին։ Գիտեք, հոգեբանը առհասարակ մարդուն պետք է այն ժամանակ, երբ որ մարդը ինքնուրույն ինչ որ փակուղու մեջ է իրեն զգում եւ չի հասկանում ինչն է իրեն խանգարում երջանիկ ապրելու համար կամ գոնե հոգեպես խաղաղ ապրելու համար։ Այսինքն սա հենց այն բանաձևն է, որտեղից պետք է սկսել դիմել հոգեբանի, եւ առհասարակ հոգեբանի դիմելը միայն բերում է օգուտ, հա, այսինքն նույնը, որ մենք մտածենք, իսկ դիմենք մենք ատամնաբույժի, կամ երբ դիմենք մենք բժշկի, երբ որ ունենք ինչ-որ գանգատներ, եթե կա գանգատ, միանշանակ պետք է դիմել, եւ պետք է շատ ուրախ լինել մեր շրջապատող մարդկանց, որովհետեւ շատ հաճախ մենք հայերը չունենք այդ, այսպես ասած, մտածելակերպը, որ հոգեբանները անհրաժեշտ են մեր կյանքի ցանկացած փուլում։ Փոխվեց մշակույթը, կարծում եմ, այս պատերազմական։ Ոչ թե փոխվեց, այլ ընդհակառակ է։ Այսօր մտածում են, որ դե զինվորները մեղք են, տրավմաներ են ունեցել, մեծ կորուստներ են ունեցել հոգեբանական եւ ֆիզիկական պատերազմի ընթացքում, տղաներին պետք է, բայց ոչ միայն տղաներին, մեն տղաների ընտանիքի անդամներին, ցանկացած պահի պետք է ուշադիր լինել մեր շրջապատող մարդկանց, որովհետև հոգեբանի կարիք ունեցող ցանկացած մեկը կողքից տեսանելի է։ Եթե մարդը ունի այդ ներքին
համոզմունքը ինքը ինքնուրույն դիմելու դա շատ ավելի լավ, իսկ եթե չկա, մենք պետք է շատ ուշադիր եւ սրտացավ լինել մեր շրջապատող մարդկանց եւ նկատելով, որ մարդը ինքնամփոփ է, մեկուսացված է, շատ սիմպտոմներ կան, որոնք խոսում են մարդու հոգեկան փոթորկումների մասին, այդ ժամանակ պարտադիր պետք է նախաձեռնել միջոցառումներ եւ դիմել մասնագետների։ Նարինե, իսկ առհասարակային գաղափարը, որ մենք սերնդային այսպես պատերազմներ ենք ապրում եւ սերենդային այս միգրացիան, այս վախերը, դա ինչպես հաղթահարել։ Ցանկացած վախ հաղթահարվում է վախին ընդառաջ գնալով, այսինքն եթե մենք անդադ նստենք մտածենք բավորների մասին, դա ոչ մի լավ բանի չի բերելու։ Անպայման ի գործ պետք է անցնել։ Ինչ անեմ, որպեսզի չլինի։ Յուրաքանչյուրիս մասին է խոսքը, նորից ես անդառնում եմ իմ այս սկզբանե ասվածին, որ այո, մենք սերնդե սերունդ ունեցել ենք, որովհետև մենք չենք փորձում փոխել մեր մտածելակերպը։ Յուրաքանչյուրս փորձում է դիմացինին մեղավոր գտնել ցանկացած փորձության մեջ եւ անպայման պետք է, չգիտես ինչու, ունենանք մի այդպիսի երևակայական սցենար, որը անպայման վախճանով եւ վատ ավարտով է ուղեկցվում եւ սկսել ողբանել այդ վախճանի համար։ Ամենավատ բանը, որ կարող ենք մենք անել, որպեսզի մենք չունենանք հետագայում շատ լուրջ կորուստներ, պատերազմներ եւ այլն, մենք այսօր յուրաքանչյուրս ի գործ պետք է անցնենք։ Փախչելով երկրից դա հարցի լուծում չի, փախչելով իրականությունից, խուսափելով, իգնորանելով, մարդկանց մեղադրելով, չգիտեմ, վիրավորելով, հայհոյելով, մենք միայն անձունդ ենք գնում։ Ցանկացած տրավմաների ժամանակ, ցանկացած վախերի ժամանակ հաղթահարվում է ընդառաջ գնալով։ Վախից խուսափելը բերում է կրկնակի ավելի մեծ վախերի։ Էլ չեմ ասում, որ մենք ունենում ենք շատ մեծ հոգեբանական հիվանդություններ դրա հետևանքով, եւ ոչ միայն հոգեբանական, նաեւ ֆիզիոլոգիական։ Որպեսզի խուսափենք այդ ամենից, յուրաքանչյուրս պետք է հասկանա, ես ինչ կարող եմ անել։ Ամեն մեկը զինվի իր մասնագիտությամբ, սկսի առավելագույնս լավ կատարել իր աշխատանքը, սրտացավ կատարել, փորձել սկսած ուսուցիչներից, սկսած տարական դասարանից, նախակրթարաններից, այնքան սեր ու ջերմություն դնել իրենց մասնագիտության մեջ այդ երեխաների մեջ, փորձելով հասկանալ, որ այդ երեխաներից յուրաքանչյուրը մեր գալիք սերնդի փրկիչն է։ Եվ ամեն ինչ կրթական մակարդակի վրա պետք է որակը, հա, այդտեղ լավացնել, որովհետև եթե մենք այսօր ունենայինք շատ բարձրաստիճան կրթված հասարակություն, մենք չենք ունենա ինչ որ այսօր ունենք։ Մեր ամբողջ խնդիրը գալիս է կրթված մակարդակի շատ ցածր լինելու հետ։ Այստեղ պետք է սկսենք փոխել, իսկ յուրաքանչյուրը սկսած մեր տանը, շրջապատում, հասարակությունում մեր գործը հենց առերեսվում եւ առնչվում է կրթության ոլորտի հետ։ Պետք է շատ ուշադրություն դարձնել ծնողները իրենց երեխաների կրթության վրա, պետք է ուշադրություն դարձնել, սովորեցնել լինել բարի, սովորեցնել լինել կամեցող եւ կարեկցող կողքի, հա, աշակերտի հանդեպ, ուսանողի հանդեպ, չփորձել գնահատականներով երեխաների մեջ մրցակցություն դնել, որտեղ երեխաները ամեն մեկը իրենք անհատականություն են, չստորացնել երեխաներին ցանկացած վատ գնահատականի համար, փորձել տեսնել իսկ ինքը իր առհասարակ ուսումնական կյանքում որ ոլորտում է ավելի առաջադեմ, խրախուսել, որպեսզի երեխաների մոտ այդ առաջադիմությունը դառնա էլ ավելի ու ինքը իրեն կարևոր եւ արժեվոր զգա հասարակությունում։ Այստեղ է պետք ուշադրություն դարձնել։ Իրականում այդ հոգեբանորեն պատրաստվելը եւ առհասարակ եւ պատերազմներին եւ խաղաղությանը շատ կարեւոր է։ Հայտարարվել է, որ սկսվում է խաղաղության դարաշրջան, իսկ ճշնամու կերպարը մեզ համար այսօր շատ ավելի ագրեսիվ է, մենք հասկանում ենք եւ գիտենք, որ թշնամի ոչ մի ջանք չի գործադրում վերափոխելու իր սերունդերին։ Մենք որքան էլ որ պատրաստ ենք խաղաղության, հարևան պետություններում թշնամանքը սերվանվում է ամեն օր։ Ինչ պետք է անենք մենք։ Մենք գիտեք, ես կողմ չեմ այդ ասույթին, որ մենք պատրաստ ենք խաղաղությամբ ապրել թշնամի հարևան պետության հետ, որովհետև այո, յուրաքանչյուրը, երբ որ ունի իր տան այդ կորուստը, դժվար թե մի որ ինչ-որ ժամանակ հետո որոշի, որ դե լավ, իրանք ինչ մեղավոր էին, որ այստեղ հարցը ուրիշ տեղ է։ Պետք է հաղթելու համար թշնամու ատելությունը եւ ագրեսիան հաղթելու համար դու պետք է լինես շատ խելացի եւ հզոր։ Պետք չի վախենալ, պետք չի վախենալու փորձել գնալ խաղաղության եւ վախենալով փորձել ընկճվել, վախենալով փորձել հարմարվել եւ այսպես կեղծ խաղաղության ինչ որ դրոշի տակ, ինչ որ բաներ ծածկել եւ քողարկել։ Ես չեմ կարծում, որ որևիցե մեկս երբեւե կարող ենք մոռանալ այն, ինչ որ արվել է, եւ շատ հստակ
մենք տարբերություն ունենք հարևան պետության ազգի եւ հոգեբանության հետ եւ ցանկացած ոլորտում իրենք բավական խելացի չեն։ Մենք բավական մեծամիտ ենք դրա համար ունեցանք այն եւ ինչ որ ունենք։ Մեծամտությունը բերեց նրան, որ մենք թերագնահատեցինք մեր կորցրած գիտական աստիճանը, մակարդակը։ Երբ որ մենք փորձենք զինվել գիտելիքներով, որը որ կվերածվի արդեն զինամթերքի, չգիտեմ, այն ամեն ինչի, ինչը որ ստեղծում է այդ ուժն ու ապահովությունը, այդ ժամանակ կարող ենք ասել, որ մենք հիմա պատրաստ ենք խաղաղ պայմաններով, բայց մեր թելադրած պայմաններով, որովհետև չմոռանանք, որ ցավոք սրտի ուժերի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր, հա, կարգախոսը, բայց այս պարագայում պետք է դուրս գալ զոհի կարգավիճակից։ Մասնագիտական առումով, երբ որ գործողումներ են լինում դրսում տարբեր պետություններում, երկրներում, առնչվում եմ հարևան պետության մասնագետների հետ զուտ մասնագիտական առումով եւ վստահաբար կարող եմ ասել, որ մեր ոլորտում ես ամեն ինչ անում եմ, որպեսզի իրենք զգան մեզանից թույլ լինելը։ Եվ կարծում եմ յուրաքանչյուրս պետք է իր վրա այդ պատասխանատվությունը ստանձնի, որ ամեն տեղ, եթե ցանկացած պարագայում, ցանկացած ոլորտում, ցանկացած միջավայրում դու կարողանում ես ոչ թե ուժ գործադրել, այլ քո մասնագիտական գիտելիքներով ցույց տալ, որ իրենք ոչինչ են, այո, հենց բառից բուն իմաստով, այդ ժամանակ արդեն մենք արձանագրում ենք փոքրիկ հաղթանակներ։ Նույնիսկ մենք սպորտի ոլորտում ունենք բազմիցս, հա, երբ որ մենք կարողանում ենք մեր հայ մարզիկները տապալում են իրենց, ինձ համար դա փայլուն, հա, ոգևորությունը եւ ցանկացած ոլորտում պարտադիր չի, որ անպայման հույսները զնենք մեր մարզիկների վրա, թե ինչպես են գնում, իրենց հաղթում եւ հետ վերադառնում, այլ ցանկացած յուրաքանչյուրս կլինի բժշկության ոլորտ, կլինի մանկավարժական ոլորտ, իրավագիտական ոլորտ, ամենտեղ պետք է ցույց տանք մեր ուժեղ լինելը։ Մենք պետք է ստանձնենք պատասխանատվություն, շատ հզորանալու, իսկ հզորությունը, նորից եմ ասում, դա գիտելիքների մեջ է։ Դա գիտելիքների, որպեսզի հասկանալ, որ ոլորտը պետք է ուժեղացնել, ինչպես պետք է ուժեղացնել, այդ ուժեղացումը ինչ է բերում, որովհետև ցանկացածի արդյունքում մենք պետք է ունենենք կայունություն։ Մենք չենք ունենում կայունություն, երբ որ այդ ոլորտը վնասված է, այսինքն թերի է, ճիշտ չի աշխատում, բաց թողումներ կան, իսկ չէ՞ որ յուրաքանչյուրս ենք նպաստում ցանկացած ոլորտի ամուր լինելուն։ Եվ նորից կրկնում եմ, ես չեմ կարծում, որ երբևէ մենք կարող ենք դավաճան, իրենցից ոչինչ չներկայացնող, վախկոտ, հա, ուրիշի ստվերի տակ թաքնվող որևէ ազգի ներկայացուցիչի հետ լինել ինչ-որ բարի դերասական հարաբերություններում։ Ես ինքս չեմ կարող։ Գործընկեր կարող ենք լինել։ Կարծում եմ ոչ։ Ես իմ անձնական տեսակետ ասեմ, մի տեսակ ես շատ հայ եմ ինձ գում եւ արժանապատվությունս չի ներում, որպեսզի ես կարողանամ իրեն համարեմ գործընկեր ինձ, որպես անձ ինձ համար իրենք ոչ մի բան են, որովհետեւ մեկից պետք չի վախենալ, որովհետեւ դու վախում ես, երբ որ դու գիտես ինքը ինչ որ բանով քեզանից առավել է, երբ որ դու գիտես քո ուժը, երբ որ քո կարողությունը, գիտես ինքնավստահությունը, բնականաբար չի կարող որովհետեւ վախ առաջացնել քեզ մոտ։ Պետք է յուրաքանչյուրս լինենք շատ ուժեղ, հոգեպես ուժեղ, եւ այդ ուժը չպետք է լինի ուղղակի չափազանցրած, այսինքն եթե դու քեզանից ոչինչ չես ներկայացնում եւ քեզ համարում ես ուժեղ, դա ինձ համար ամենավատ բանն է։ Դու պետք է կարողանաս հասկանալ, ես ինչի հաշվին կարող եմ ինձ ուժեղ զգալ։ Ամեն մեկս փորձենք կատարելագործել մեր գիտելիքներ ու այն ամեն ինչը, որ մեզ կարող է ուժեղացնել։ Ես ինքս չեմ վախում որևիցե թուրքից, առհասարակ աշխարհի։ Ես նույնիսկ պատերազմի ժամանակ տղայիս ասում եմ, ես ենքը վերցնելու եմ գնամ, որովհետև ես չեմ վախում, առհասարակ չեմ վախնում, որովհետև ես չեմ կարող վախենալ ոչնչությունից։ Իսկ բոլորս էլ լավ գիտենք, որ այս պատերազմը չի եղել պատերազմ անձանց միջև, որովհետև իմ տղաներ ինձ բազմիցս ասել են, որ քարորյա պատերազմի ժամանակ, երբ որ եղել է անձ-անձ, հա, կռիվը իրենք հաղթող են դուրս եկել, բայց քանի որ սա արդեն տեխնիկայի դարաշրջանի, հա, այսինքն զենքերով, միայն զենքը ուժը գործադրելով պատերազմը, բնականաբար անձը չի կարող պայքարել որովհետև տեխնիկայի դեմ, բայց մենք պետք է ինքան խելացի լինենք, որ մենք էլ կարողանանք արտադրել եւ ունենալ այդ տեխնիկան, որովհետեւ տեխնիկան հենց այնպես չի արտադրվում, իրեն ինչ որ մեկն է արտադրել։ Հոգեբանորեն նաեւ պիտի այդ գնանք դեպի այդ պատերազմ։ Գիտեք, խնդիրը նորից ասում, մենք ունենք այսպիսի մեծ բաց թողնում, մենք մտածում ենք կողքինը թողանի, ես ինչ
գործ ունեմ, դիմացինը թողան, ես կարևոր այսօր ապահովեմ իմ այսօրվա իմ կենցաղային, հա, ապահովություն, ինձ միևնույն է, վաղ կամ մյուս օրը ինչ է լինում, այդ միևնույնի արդյունքը մենք ունեցանք այսօր, երբ որ ցանկացած մեկը հասկանա, որ դա իրեն է վերաբերվում, այսօր ցանկացած Հայաստանում ապրող հասկանա, որ Արցախի ցանկացած փոքր սանտիմետրը դա իրենն է, կապ չունի, չի կարելի տարանջատել եւ համարել, որ քանի դեռ Երևան չեն եկել, մենք մտածելու ոչինչ չունեն, այստեղ է խնդիրը։ Մենք շատ սիրուն ոտանավոր ունենք, փոքր ժամանակ ես շատ լավ հիշում եմ դպրոցում, հիմա չգիտեմ այդ ոտանավորը կա թե չէ, այսպեսի շատ սիրուն մի բանաստեղծություն կար, ասում էր մի եղեք ուրակի պես, միշտ դեպի ձեզ, միշտ դեպի ձեզ, այո, այլ եղեք սղոցի պես, մին դեպի քեզ, մին դեպի մեզ, այսինքն սա պետք է լինի, երբ որ մենք ունենանք այս հոգեբանությունը, մենք երբևիցե պարտություն չենք կարող կրել։ Նարինե, նոր տարի է եւ առասարակ այս տարում կան հույզեր, ապրված եւ չապրված, ինչ անել այդ հույզերի հետ, ուրախ թե ցանկացած հույզ պետք է ապրվի, ցանկացած հույզ կլինի բացական, պետք կլինի դրական, բոլոր չապրված հույզերը բերում են լուրջ հիվանդությունների, ցանկացած, եթե կարիք ունեն լացելու, կարիք ունեն խոսելու, պարտադիր պետք է հույզերին բաց թողնել, որպեսզի չկուտակվի եւ չվերածվի ֆսիխոսոմատիկ հիվանդությունների, պետք է կարողանան լսել։ Մենք ունենք մի խնդիր, մենք լսում ենք դիմացինին պատասխանելու համար, մենք չենք լսում հասկանալու համար, երբ որ մենք փորձենք լսել, իսկ ինքը ինչ ի նկատի ուներ, երբ որ ինձ ուզում էր սա ասել, ամեն ինչ կփոխվի, մենք պետք է փորձենք փոխել մեր ազգային մտածողությունը, մենք չլսենք, որպեսզի անմիջապես պատասխանը տանք այդ մարդու, այլ փորձենք հասկանալ, իսկ ինչու նա ինձ սա ասեց, եւ հարցնել ինչու, որտեղ մենք բավական չէ, որ չենք հարցնում, որոշում ենք, թե ինքը ինչի նկատի ուներ, ու ամեն ինչ դիմացինի փոխարեն եզրակացություն անելով հանգում ենք սխալ եզրահանգումների, պետք է սովորենք լսել միմյանց, պետք է սովորենք կարեկցել միմյանց, պետք է սովորենք խոսել միմյանց հետ, չվախենալ միմյանցից, իսկ նոր տարվա տարեմոթին ես ուզում եմ գրկաբաց ընդունել նոր տարին, որովհետև աշխարհում ավելի թանկ բանկային կյանքն է, գոյություն չունի, իսկ ցանկացած նոր տարին դա կյանքի նոր սկիզբ է, մենք երբևիցե չենք ունենալու այն տարին, այն օրը, այն ժամը, որը որ այսօր ապրելով գնում ենք, պետք է գրկաբաց ընդունել, պետք է յուրաքանչյուր իր մեջ ունեցած բարին փորձի մաքսիմում արտնասնել առանց որևիցե վիրավորանքների, որովհետև ցավոք սրտի կյանքը շատ կարճ է, իսկ եթե մենք փորձենք այդ կյանքը ապրել վիրավորանքներով, մենք ոչ մի լավ բանի չենք հասնելու, փորձենք ամեն մեկս լինենք շատ բարի եւ կիսենք մեր բարությունը շրջապատող մարդկանց հետ, երբ որ դու կիսում ես, դու անկախ քեզանից հասկանում ես, որ կյանքին ինչ որ գույն ես տալիս, քո շրջապատող մարդկանց, այն մարդկանց, որոնք որ քեզ սիրում են, որոնց դու ես սիրում, եւ առհասարակ պետք է սիրել մարդկանց, երբ մենք հայերը սկսենք սիրել միմյանց, այդ ժամանակ մենք կլինենք հաղթող, երբ որ մենք հաղթենք ինքներս մեզ, կհաղթենք ամբողջ աշխարհին։ Լավագույն բանաձևը տվեցիք, շնորհակալություն հանդիպման համար։ Շնորհակալ եմ անչափ։